Սպիտակի ոլորանները փակ են, տարածաշրջանների մեծ մասում ձյուն է տեղում։ Աշոցքի Ամասիայի տարածաշրջանների ճանապարհները և Վարդենյաց լեռնանցքը կցորդով տրանսպորտային միջոցների համար դժվար անցանելի են։ Ինչպես հայտնել է ճանապարհային դեպարտամենտը, Արարատի, Եղեգնաձորի, Վայքի, Սիսիանի, Բաղրամյանի, Թալինի, Արթիկի, Աշոցքի, Աշտարակի, Ապարանի, Արագածի, Սպիտակի, Վանաձորի, Ստեփանավանի, Նաիրի, Աբովյանի, Հրազդանի, Սևանի, Դիլիջանի, Գավառի, Մարտունի, Ճամբարակի տարածաշրջաններում ձյուն է տեղում։ Ապարանի, Արագածի, Սևանի, Ճամբարակի, Մարտունի, Գավառի, Աբովյանի, Հրազդանի, Նաիրի, Գորիսի, Աշոցքի Ամասիայի տարածաշրջանների ավտոճանապարհներին տեղտեղ մերկասառույց է։ Միջպետական և հանրապետական նշանակության բոլոր ավտոճանապարհները բաց են։ Ճանապարհաշինարարներն ավտոճանապարհներին իրականացնում են մաքրման և աղավազով մշակման աշխատանքներ։ Վարորդներին հորդորվում է լինել ուշադիր, խստագույնս պահպանել ճանապարհային երթևեկության կանոնները և երթևեկել բացառապես ձմեռային անվադողերով։